բոլորը չեն, որ կարողանում են այդ խնդիրները հստակ լուծեն, եւ այսպիսի ներկայանալի կազմ միջապատկերացումների, որոնք այսօր ներկայ են գտնվում ամայն մեր կոնֆերանսին, կարծում եմ կնպաստի մեծապես այդ փորձի փոխանակմանը։ Ասելով մաչելություն, առաջին հերթին մենք հասկանում ենք բոլոր տեսակի էլեկտրոնային ռեսուրսների ակտիվ օգտագործում, դրա շրջանառության մեծացում և դրանց մասին իրազեկության մաչելություն։ Սակայն մենք բոլորը շատ լավ գիտենք, որ այդ գործընթացներում մենք մշտապես բախվում ենք մի շարք խնդիրների հետ, և մասնավորապես դա վերաբերվում է մտավոր սեփականության իրավունքին։ Մի հարց, որը այսօր դարձել է ավելի արդիական, քան դեռևս մի քանի տարի առաջ էր, մի հարց, որը մեզ ուզում է ցանկացած գործողություն կատարելիս, և ես կարծում եմ, որ այս կոնֆերանսի շրջանակում հատկապես այդ խնդրին առավել ուշադրություն պետք է դարձնի։ Այսօր ներկա գտնվողներին ուզում եմ տեղեկացնել, որ այս կոնֆերանսին հետևելու է համահայկական կոնֆերանսը, գիտաժողովը, համաժողովը, հայ գրադարանավարների համահայկական համաժողովը, որի ընթացքում կարծում եմ, որ մեր այսպես կարևոր հիմնական բարողները այս ոլորտի կկարողանան այն հմտություններին, որոնք կձեռբերեն այս կոնֆերանսի ընթացքում, փոխանցեն ամբողջ մեր գրադարանային ցանցի աշխատակիցներին։ Եվս մեկ անգամ ուզում եմ կարևորել այս կոնֆերանսը Հայաստանում, ուզում եմ բոլորին ողջունել։